Այս անգամ ընտրությունները տարբերվում են նախորդ ընտրություններից, Հայաստանին պետք է ոչ թե հերթական խոստումներ, այլ ազգային իշխանություն, իսկ ազգային ուժը այսօր Բևեռը իր մասնակցությամբ ուզում է ժողովրդին իր ուղերձը հայտնել, իր սկզբունքայնությունը ցույց տալ, որովհետև Բևեռը ոչ թե այսօր միայն ընդդիմադիր է, այլ նաև ուղղություն, նաև արժեհամակարգ։ Ես ուզում եմ կոչս հղել նաև երիտասարդներին, եկեք ձեր ձեռքը վերցրեք պետությունը, որովհետև ձեր ճակատագիրը, ձեր ապագան չպետք է որոշեն նրանք, ովքեր ձախողել են ձեր ներկան ու անցյալը։ Յուրաքանչյուր ներդրում, յուրաքանչյուր նվիրաբերություն քաղաքականության մեջ, հատկապես ազգային քաղաքական ուժին մեր ներկայությունը ապահովելու է ազգային ժողովում, ավելի մենք մեր սկզբունքները, մեր կարծիքը, նաև մեր առաջարկած ծրագրերը, որոնք ժամանակագրության մեջ իրողություն են դարձել այսօր, մենք ավելի առարկայական ենք դարձնելու, դրա համար պետք է ակտիվ լինել այս փուլում, որովհետև ընտրությունը ճակատագրական է։ Բևեռը ակտիվ է եղել ընտրություններից առաջ արտերկրում լոբիստական ծանր աշխատանքով հանդերձ, ակտիվ է ներքաղաքական կյանքում, չի ստեղծվել ընտրություններից առաջ ընտրություններին մասնակցելու համար եւ այն քաղաքական ուժերից չի, որոնք հայտնվում են միայն ընտրությունների ժամանակ։ Կարծես թե այլ ասելիք չունեին մինչև ընտրությունները։ Բևեռը մշտապես ակտիվ է եղել եւ միջոցները ներդնելու է, որպեսզի մեր ձայնը ավելի լայն տարածվի մեր հասարակության ներսում։